Հանուն Հոր և Որդու և Ոգուին Սրբո, ամեն։ Այսօր սիրելիներ մեր եկեղեցվո դոներեն խաչ վերացի դոնն է, խաչի վերացում, այսինքն խաչի վեր հարցացման, խաչի մեծարման տոնն է։ 4 տոներ ունենք խաչի նվիրված և խաչ վերացը ատկե ամենեն մեծն է։ Մենք պատմութերեն գսորվինք, որ խաչը քանի անգամ հարցացվեցավ։ Երբ որ առաջի անգամ Քրիստոսի խաչեցին, Հարութենեն հետո Հակոբոս եղբայր Առաքյալը, որ առաջի եպիսկոպոսն էր, Քրիստոսի խաչափայտի նման խաչ կառուցեց և վեր բարձրացուց մարդոց ասելով, որ ասիգա Տիրոջ հարության նշանն է։ Ապա կտեսնենք 4-րդ դարուսկիզբին, երբ որ քրիստոնեությունը սկսած էր տարածվելու, Կոստանդիանոս իր մոր հետ գնաց հասավ Երուսաղեմ և վերջապես գտան Տիրոջ խաչը գենարար և վեր բարձրացուցին, մեծ տաճար նշինելով Սուրբ Հարության տաճարը և հոն դրին և Երուսաղեմը դարձավ քրիստոնյաներու հավատքի և պաշտամունքի կենտրոնը։ Եվ ատկե հետո սիրելիներ, 600 թվականին պարսիկները սկսան հարձակելու Բյուզանդիոնի վրա, որտեղ Պարսկաստան այդ ժամանակ կրակաբաշխ թեթանոս տվալով պայքար ուներ քրիստոնյաներու դեմ, ինչպես ատկե առաջ նաև հայերու դեմ 451 թվականին։ Եվ 610 թվականին Խոսրով թագավորը կհարձակվի Բյուզանդիային կպարտության կմատնե և ահա Երուսաղեմն որպես անարքանք խաչը կքողնա, ասելով, որ քրիստոնյաներու նաև հոգեբես կուզեց հացնել, որտեղ իրենց Աստծուն կողծած տարածել։ Եվ շատ կդխրին ժողովուրդը, տարիներ կանցնի, 28 տարի հետո, Հերակլ կայսրը զորքեր կհավաքի ամբողջ աշխարհի կողմերեն քրիստոնյա ժողովուրդեն, որոնց մեջ նաև հայեր գահին և գուքան ահա հարձակվելու և Սուրբ խաչը ետ բերելու թևի իր տունը։ Ուրեմն 628 թվականին մեծ պատերազմ կլա հանուն խաչի, քրիստոնեական ամենեն մեծ կռիվն է ասիգա ամբողջ աշխարհին։ Եվ խաչը պարսիկներեն կառնեն, արդության կմատնեն պարսիկները և կբերեն նորեն ետ Երուսաղեմ։ Եվ գսե, որ վերադարձին արդեն մեծ տոնախմբություն կար մարդոց սրտերու մեջ, որովհետև ուր որ կանցներ, խաչը երբ որ գետնին կտրնար, կամ ծաղիկ կփուսներ, կամ աղբյուրներ կենար։ Երբ որ հիվանդները գուքային տրնալու Տիրոջ խաչին, Տերը ինքը կբժշկեր իր խաչի միջոցով։ Եվ երբ որ կհասնին Երուսաղեմ, կուզեն խաչը բարձրացնել, թագավորը գսեր ես պիտի բարձրացնեմ, որ ադիգա մեր հաղթության նշանն է։ Թագավորը իր հսկայական հագուստներով, իր գեղեցիկ հագուստներով կուզեր բարձրացնել, բայց զարմանալի բան մը գլա։ Այդ խաչը, որ ինքը պիտի գրնար շարքել, չի գրնար շարքել, չի գրնար, որ անգամ դեղեն շարժել։ Մեկ անգամ կփորձե, երկու անգամ կփորձե, երեք անգամ կփորձե։ Վերջի գյուղացին մոդենա գսե, թագավոր գսե, այդ թագավորական հագուստները տանե, որտեղ ով որ խաչի տակ կմտնե, պետք է խոնարհ լա, թե իր սրտով, թե իր հատվածքով, թե իր մտքով։ Եվ թագավորը մտիկ կնե գյուղացիին, կհանե իր թագավորական հագուստները, կմտնե խաչի տակ եւ այն ադեն է, որ խաչը կշարժվի եւ օգնեն, կբարձրացնեն, վեր կտնեն, որպես պաշտամունքի առարկա բոլոր ժողովրդին համար։ Ուրեմն խաչը սիրելիներ, մեր հավատքի զորավոր նշանն է։ Եթե նշмарած եք ամեն տեղ խաչ ունենք մենք, թե մեր դուներու մեջ, թե մեր եկեղեցիներու մեջ, թե դուրսը զանազան տեսակ տեղեր, թե ամբուլանսներու վրա, թե մարդիկ կգրեն իրենց սրտի մեջ, թե երբ որ կմգրդեն պզդիգը ճուրը որտնենք խաչով, երբ որ կբսագեն զույգը խաչ կբահենք իրենց վրա, ասելով որ ասիգա ձեր միության նշանը պիտի լա, թե որ եկեղեցիներ կկառուցենք, կմփեթին կտնենք այդ խաչի նշանը, որտեղ ուր որ խաչն է, հոն նաև խաչյանն է։ Հետաքրքրական է, որովհետև ինչու խաչի մեջ զորություն կա, փայտ է չէ ինքը եղած է, բայց Հիսուս մարդ դառնալով իր աստվածությունը կխառնե նյութին հետ, զանազան տեսակետին հետ։ Եվ մանավանդ, երբ որ ինքը կդնա բանիմը, կվերափոխե եւ նոր սիրտ կուտա, նոր իմաստ կուտա ամեն ինչի։ Երբ որ Հիսուսին հիվանդ բերին, Հիսուս տվավ, վերափոխվեցավ հիվանդը, առողջացավ։ Անգամ այդ ինֆեկշն ունեցող մարդը, փորոդը, որ գսենք,
Չեն կրնալ մոդենալ մեկումը, որտեղ ինքն ալ կրնալ վարակվել, բայց Տերը զորություն ուներ, թվավ եւ ինքը չհիվանդացավ, այլ առջևինը առողջացավ։ Տիրոջ առջև օրը հասնիկինը սին գինի չունին, ինչ պիտի լինեն, Տերը սավ ջուր բերեք դրեք, եւ Տերը թվավ, այդ ջուրը ամենեն անուշ գինին դարձավ 600 լիտր, որ մարդիկ 7 օր 7 գիշեր հասնիկ կրին։ Տեղը հացի բագասում էին, ասին Տեր, փամը չունին, ինչպես պիտի կերակրեն։ Ասա բերեք ինչ որ ունիք, բերեք իմ առջևս։ 5 կդոր հաց բերին եւ 3 ցուկ բերին եւ երբ որ Տերը տվավ, նորեն վերափոխվեցավ այդ ամեն ինչը, արադանալով եւ ամենեն համովը դառնալով եւ 5000 հոգի գերակրվեցավ։ Եվ անշուշտ Տերը անգամ երբ որ մեռելներուն գտնար, կյանք կուտար, որովհետեւ Հիսուսի խոսքի համաձայն ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը, որի մեջ է։ Հետևաբար ինչի որ գտնեն Քրիստոս, սիրելիներ, կվերափոխվի։ Եվ գսե, եթե գուզեք վերափոխյալ, փոփոխված, ներքին ուրախության, ներքին ապաշխարության կյանք ունենալ, մեկ պայման կա։ Պիտի առնեք ձեր խաչերը ամեն օր եւ ին ետևես կա։ Պիտի չձգեք, որ աշխարհը իր դժվարություններով, իր նեղություններով, իր սուտ դուրերով մեզի հեռացնե խաչյալը։ Այլ ձեր կյանքի դժվարություններու մեջ պիտի հրավիրեք Քրիստոս, որ գա եւ այդ ամեն ինչը վերափոխե օրհնության։ Թերևս մեր կյանքի մեջ սիրելիներ շատ բաներ կա, որ մեզ մեկ կրնան կողնալ։ Կրնան կողնալ մեր հարստությունը, կրնան փորձել կողնալ մեր պատիվը, կրնան փորձել կողնալ մեր զանազան ունեցվածքները, բայց հավատքը, խաչը չեն կրնալ մեզ մեկ կողնալ։ Ադորամար մեր կյանքի բոլոր անկրվաններում պիտի Տիրոջը հրավիրենք, ասելով, որ խաչի զորությունը թող մեզի պահպանեն եւ հույս տա։ Եվ մենք հաջող խաչագնքվենք, կսենք հանուն Հոր եւ Որդու եւ Ոգուն Սրբոս սիրելիներ։ Ինչն է այդ խաչին իմաստը։ Երբ որ մեր ճակատը գտնենք, կսենք, որ Հիսուս, որ երկինքն է, երկինքեն էլ վար իջավ, ինչպես այսօրվա ավետարանը ասել, ոչ ոք երկինք ելավ, այլ միայն Աստծո Որդին, որ երկինքեն իջավ։ Այսինքն, կսենք, որ Հիսուս երկինքեն իջավ, թեպի մարդիկը աշխարհը, եւ մարդիկս, որոնք ցախ ճամփայով գերտան, սխալ, մեղքի ճամփայով գերտան, իրենց բռնեց տարավ աջ ճամփան, այսինքն արդար եւ շիդակ ճամփան, որովհետեւ Աստուծո որդիները դառնան։ Եվ երբ որ ամեն գսենք մեր գուստին վրա տնելով, գսենք, որ կհավատանք այս ամեն ինչին, ուզենք, որ ադամ կլա, ամեն նշանագի եղիցի թողնլա։ Ամեն անգամ սիրելիներ, մեր վիզերում, մեր դուներում խաչ եւ ունենանք, խաչագնքվինք, գիտնանք, որ Տերը ապրող ներկայություն ունի մեր կյանքի մեջ եւ մենք կուզենք իր օրհնությունները վայելել այս աշխարհի մեջ եւ հանդերձյալի մեջ։ Եվ խաչը 4 կողմեր ունի, սիրելիներ։ Խաչը հաշտության կգանչի մեզի։ Այսօր մեր մեջ շատ խռովություններ կան, ընտանիքներում են շատ բաժանումներ կան։ Սիեսալներ կան, անհիմն պատճառներ։ 10 տարի առաջ նշանլուքից մեկը չեկավ, նեղացա, միջև հիմա չեմ խոսի դեպը։ Պարզ բաներ են, չէ։ Քրիստոս ինքը խաչի վրա ձեռքերը բացավ եւ ասավ, որ ես ձեզի կհրավիրեմ ինձի։ Ամենքդ ինձի եկեք, որտեղ ձեր քալովն է, որ գրնակ կյանք ունենալ ձեր մեջ։ Ուրեմն երբ որ մենք կխաչագնքվենք, նայենք, որ Քրիստոս իր խաչով երկինքը երկրին միացուց։ Եկած է վեր տանելու մարդոց, ոչ թե վարը ձգելու։ Ինչպես երբ որ հարություն առավ, ինչավ Ադամ եւ Եվան վեր հանեց, ասա որ դժոխքի մեջ պետք չէ լա։ Ուրեմն մեր ուղղությունը միշտ դեպի վեր պիտի լա։ Հաջող նայենք երկնքին, ուր Աստված կաբրի եւ կօրհնի։ Եվ մեզի կմիավորե հարավեն հյուսիս 4 կողմերը քովի կբերե, ասելով որ եկեք, գետրոնը ես եմ։ Ձեզի նեղացուցած են, ինձի բերեք, ձեզի չեն հասկնալ, արդար չեն վարվի, ինձի եկեք, ինձի բերեք, ես այդ ամեն ինչը պիտի բուժեմ եւ ձեզի նոր կյանք պիտի տամ։ Ուրեմն մեզի կմնա սիրելիներ, խաչյալի մասին սորվինք եւ գիտնանք։ Մեր դուները մեծ խաչեր պիտի ունենան, ոչ թե մեծ թիվիներ, ասենք մեծ պատով երբեմն թիվիներ ունենան մարդը։ Խաչ պիտի լա, Աստվածամայր պիտի լա, Քրիստոս ինքը պիտի լա։ Ամեն օր ես խաչի հետ հանդիպում պիտի ունենամ, արդու եւ երեկո,
արդու պիտի ելեն փառք քեզի Աստված, խաչ պիտի անեմ ասելով, որ ինձ կյանք տվիր այսօր, լուսավորե, որ օրս քու խաչովը դահաշտվի, գործեմ իր իգիտնանք, առաջինը շնորհակալությունս ենք այդ խաչին, որ մեզի զորացուց այսօր այդ շիդակ ապրելու, եւ մեր կյանքը հարադեպ խաչի հետ ընթացք լինելա, որովհետեւ եթե միայն խաչ կրենք, այս խաչյալը չջանցնանք, ասել է թե ոչ աղոթքի կյանք ունենք, ոչ սուրբ գիրքը Աստծո խոսքերը մեր շրթունքներու վրա են, ոչ բարեգործություն ունենք, ոչ պահք ունենք եւ ոչ ալ որևէ հոգեվոր առաքինության գծենք, խաչը բարձրապես զարդանախշ կլա մեզի համար։ Կծնենք մեր վրա եւ կարգենք մեր կյանքը ինչպես որ կա։ Ուրեմն թող Տերը զորացնե իր սուրբ խաչով, մեզի հաստատե իր մեզի դված հաղորդի մեջ եւ մենք հարադեպ ասենք որ Փառք Սուրբ Խաչի Հալելույա, չարչարանքներու Հալելույա, Սուրբ Մազությանը Հալելույա եւ Սուրբ Հարությանը ամեն Հալելույա։ Ավիճանս Արգենից ամեն։ Այսօր մեր լուսնիկները մի օրհնեն